Ինչպիսի քաղաքական միջավայրում ենք, աշխարհը քաղաքական միջավայրում ենք մենք ապրում, բոլորին հայտնի է, ամեն վայրկյան այս տարածաշրջանը նոր բախման թատերաբեմ կարող է դառնալ եւ այդ պատերազմի համաշխարհային, ես ասեմ, բախման թատերաբեմը կամ սպառնալիքը չեզոքացված չի, շատ լավ գիտենք ինչ ուժերի մասին է, նույն այդ ռեժիմում ապրում է Իրանը, Իսրայելը, Թուրքիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ այսօր աշխարհաքաղաքական նոր ճարտարապետության այս միջավայրում նախ մենք այդքան քաղաքական կարճատեսություն չունենք, որ բոլոր ձվերը նույն զամբյուղի մեջ դնենք եւ դա քաղաքականության մեջ այսպես թույլատրելի չի, այն էլ փոքր երկրի համար, ինչպիսին Հայաստանի Հանրապետությունն է, որը այնքան հյուծված է 44-օրյա պատերազմից եւ այս իշխանությունների շնորհիվ այնքան հյուծված է, որ մենք այսօր պիտի վարենք հավասարակշռված քաղաքականություն, կարողանալու դիմագրավել արտաքին անվտանգային մարտահրավերները։